ասում, ուզում եմ կոտրի կորտուրական խոսում էլի, ասում հիմա պատեմ իմ մասին։ Հո։ Ուզել եմ տեսել գործը չի, իմ գաղտնիքներն ուզում ես իմանաս։ Կոթիի բարդ հասարակություն, Էմմա տատն էլ ասվածից հավաքական կերպարն է։ Սկզբում մի լավ չրանում ու սաստում է մեզ, իր ու Գուսան-Բենիկի սիրո, հետո նաև ամուսնության մասին խոսք բացել չի ուզում։ Դա ձեր գործը չի, ասում է, մենք էլ համաձայնվում ենք ու նրբանկատորեն թեման փոխում։ Բայց Էմմա տատը ասող խոսող կին է, 84 տարեկան է, կյանքում ամեն ինչ տեսած, լսած ու գլխով ինչեր ասես որ չի անցել։ Բայց իրեն բնորոշ յուրահատուկ ոգևորությամբ խոսում է նոր բարքերից, որոնք իրեն դուր չեն գալիս։ Էնպես չի, որ քաղաք շուտ-շուտ է գնում։ Դրա կարիքն էլ չկա, ամեն բան շատ պարզ երևում է հեռուստացույցի էկրանին։ Տղերքը են քաղաք են բաց դուռների վրա նստած, պղպզած սհե, անցկենող աղջկեր անց սհե մտիկ են անում։ Մրերնում ծիծաղում, դրանք ոնց մանց ունեն, ոնց ու հետն էլ հրճվում են, որ իրանց տնող ծիծաղող կա իրանց վրա։ Այսինքն լավ աչքով չեն նայում, տատիկ։ Չէ։ Կարա չի լավ աչքով նայել։ Լավ աչքով չեն նայում, դրա համար աղջկերանց մեծամասնությունը 30 տարից ավել նստում ա իր հոր տանը։ Բա որ են կզանում են, կներես իմ եղից հայն ես դու։ Ժու տուտուներուն պասալը բեն ոնց ա։ Չէ, հայության վերջը լավ չտի լինի, եզրահանգում է տատը։ Էսքան ներկվիլ դզվիլ կլի, մտիկ ես տալիս, չես էլ հասկանում, թե ինչ ազգա։ Բեն կարմիր նիմոնի գույնն են, ինչա որ ներկում են ու գլխներուն չարածման կալ։ Նա մարդի գլուխը կարմիր կլի։ Ոմանք ներկեն պրոշ, հայ կարմիրը սիրում պրոշներին, հաճելի ա, մատներին հաճելի ա, սիրում եմ, որ տենում եմ բյահելներին, դե գեղեցկացած, բայց որ մազերն ուն տենում եմ, մի քիչ ինչ չի։ Ամեքնյան ճաշակն ունեն բալաջեն։ Մնում ես, մինը հնդիկ ա տարել, մինը ուզբեկ ա տարել, մինը գիտեմ ոչ են ինչ ա տարել։ Թե խի են իրանց գեղեցիկ հայությունը ջնջել իրանց վրեցը, ես չգիտեմ։ Եվրոպան դասավորած ամեն ինչ որ գնալ տին նստել, ուտել, ապրել, թող գնան։ Ղաշի քամակը հեգդեն հեշտ ա։ Քու տեղն գնալը ոչ թե ղաշի քամակը։ Պրաշչայի հարցն էլ շատ լուրջ է ներկայիս ժամանակներում։ Հարս կեսուր հարաբերություններն էլ վայ, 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 թող ու փախիր, ասում է տատը։ Կայ հարսներ անցը դու կարա չես խրատես։ Գուլլեն ճերի ձե գնա ճկատներն պայասած հետիսանին հնարավոր չի, նրանք իրանց ծինտին քշել։ Մի հատ լավ ձիա, մի հատ էլ գեշ ճիպոտ ձիարին։ Ձու վրին տալիս են ու գնեմ, ձու վրն ուզում են գնեմ են։ Ցավը բան, հմիկ հարսնիքը, կան լավերն էլ կան նրանք համա։ Մի քիչ 60 թվի դեսը եկած երեխերքը, բայց հմի ես նորա հարսներին, ոնց ճանաչում եմ, ոնց տենում եմ, ռենե իմանում եմ, որ զադի պետք չէ։ Մենք մեռնամ ու սովիր չէր ունել։ Ես այնքան պատճառ եմ ունեցել ստեն զտվելու, որ գնամ դե մի թեկուզ փայգովակ եմ գնամ, բայց ասել եմ չէ, ես իմ նամուսը գետնով չեմ տա։ Մե մի սորտը հենց ա բալ եկուտելն են լավն ալım, բաբա թալամ։ Հը, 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 ընտանիքս ամրացրի, եղերքս շտացրի, գերհերն էլ ընտանիք գնացեք։ Հմիկ հարսնիքը կոճակ կարիլը գիտեն ոչ, կրունկը կարիլը գիտեն ոչ, շորի ճղվածը կարիլը գիտեն ոչ, ճղեն դեն աղբիսը գցեն, աղբի իշիկը գցեն, ու ժոսեն ցունջմա շոր չես առնում։ Դա ընտանիք կդառնա բալաջեն։ Մեր իմ երեխերքը այսքան, այսքան թաթիկներով են դացել են։ Այսքան թաթիկ իմիջի, կրնգի պատռածը, պճղի տակվածը, ինչքան կրկատան կտանի, ես երեք հետ քանդել եմ կրկատել, կրկատանը դե հինել էր, մաշվել նորից կարածը քանդեի, նորից կրկատեի։ Բայց ես դե եմ այլ որ իմ երեխերքը են դանանա պահով։ Ինչ անենք, կրկատա, կրկատած, կալոշի միջին, չշտի միջին, տապուճկի միջին։ Էս հարցը գիտնականներն ու բժիշկները պիտի գտնեն։ Էնպիսի բժշկական միջոց, որ արագ դզեն էս ծուռ աշխարհը։ Էնքան ծուռ, որ էլ ոչ մեծ են հարցնում, ոչ էլ պուճուր։ Ոնց ա կարում են ուրիշ բան են, ապելացիան են, ճղճղատ են, ենձացնեն, պուճուրացնեն։ Լույս կոտրի կտրեն էլի։ Մունչիլին կտրեն սասեռնում։ Իրանց մարդի պատվի հետ խաղ են անան, իրանց հոր ընտանիքի պատվի հետ խաղ են անան, Թե որ էդտեղին մերաբերել, հերաբերել, պահել են, վինդացրել, որ կա խալխի տունը քանդել։ Տատը շատ բան նկատում ու շատ բան էլ խոսում է։ Էհ, ասում է, ծուռ աշխարհ է, ինքն էլ այդ ծռության հետ անհաշտ է։ Ներկայիս ամուսնություններն էլ մի բանի նման չեն, երկար կյանք չեն ունենում, իսկ եթե ունենում էլ են, մեկից ավելի երեխա ունենալ չեն ուզում։ Դες խիատ հիմա տախքի, գինը մեն ուզում են հարուստ տղալի, էդ էլ գինը մեն տեն մեն էն հարուստը չի իրանց ուզած, քսվել եք, մսվել եք, բրոշ, քինդ, բերան, պետքա չիմ դամասկեն։ Էս դամասկեները էդ մարդու պատմ չի ամեն օր։ Դրա համար ասում եմ, չէ, դու ինձ պետք չի, ես կգնամ իմը կկատարեմ։ Համոզում են սեղան են նստին, շաբաթ համ էլ ուտեն, խմեն, քեփ անեն, անկախ իրանցից լեն հե, մեջը փուտ օխտը հատիկ։ Մի հետիկ հումատս հետ հետի բաց իմ երեխանց պահելու հարցով, են մեկ էլ ինն էլ է, լրիվ չի մին վրա էլ է։ Իսկ համ երեխա են բերում, դայակը հետն են բերում, ողողը հետն են բերում։ Ես իմ դու մեծ ընքեր են անում, ոշի պադրեխ են քինչ չի ծառայել։ Տատը արդեն երկար տարիներ կլինի, որ հարսանյաց հանդեսների չի մասնակցում։ Հրավերներ լինում են, բայց մերժվում են։ Չի մասնակցում, որովհետև Էմմա տատի համար հիմիկվա հարսանեկան արարողությունները մի տեսակ անհասկանալի են։ Անհասկանալի դարձան ու որոշեց այլևս հրավեր չընդունել, երբ սոված հարսանիքի գնաց ու սոված ետ եկավ, չնայած սեղանի առատությանը։ Մատուցողների պատճառով ճոխ սեղանն անհասանելի մնաց ավանդապահ տատին։ Գիտես ինչ արին էտեն էտ աշխատողնին, են թауր աշխատողներ, տնական կնանիքին։ Հերին փռեցին։ Մի երկու րոպե անցկացավ, այն կռնուցը մին եկավ, վա քեզ տարավ։ Այն մինը փռեց, այն մինն եկավ, վա քեզ տարավ։ Տոզ մեր դևերս դրել, թող արա ուտեմ, էլի։ Այն սե երգեն քասատմաններից դրել են խռոված մեջին լիքը-լիքը։ Թող չարին, թե նստած ժողովուրդն ամեք մինը վիրունին։ Տարան իրանց գարշով, ինձ լցրեցին, որ տանին իրանց տները։ Է, դե նա բան չէ, դնգը, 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 օկմու գլուխը քնեմ է։ Ազատ աշխարհ է, ազատ խոսքի իրավունքով, բայց այդ ազատությունն է, որ շատերի տունը քանդեց։ Սրբեց տարավ ամեն-ամեն ինչ, հարգանք, նամուս ու թասիբ։ Սա տատի եզրահանգումն է, որ փոխել չի լինի։ Բայց շատ հետաքրքրություն կար, որ մտածում եմ, այն վախտը լավն էր, քան թե հմի, որ իրանց ու գլխապրում են, վաղ ասածը չի լի, թավմ նեփում են, կոթմ նուտում, էդ ա լավը։ Հա, քթավորի պչից պինդ բռնած իրանց կռանն են։ Էն խի ասում, սուղոցը դբա մեկ ինձ, մեկ քեզ, բայց ուրախը միշտ դեպի քեզ։ Էդ քթավորն էլ էդ ա, կոթից բռնում են, պինդ բռնում ու իրանց ղաքին նստած ուտում։ Բայց οντով պղինձն է փենք, թկուտ ինձ վեր էր, կարտոֆի ջուր էր։ Էփմենկու շերեփ է տնում, ամաննի շարը, ամենասկզբում մսկի տարածք տալել չունեինք աղջիկ ջան։ Կամ մի մունո բերանը դնելու ուտացնեինք երեխանցը, կամ էլ կենեինք նա պրծնում, որ ես սկսեմ իմ գտալի գործը։ Հա։ Բայց ավելի երջանիկ չեք ապրել։ Բա դրա համար եմ ասում էլ, այն թար լավ կյանքը գնաց, եկան էս յողլղալի, էս թար մի շորը օխտը տարի ես հագել եմ։ Մի շանեք են լիքը շորը ցավոտ տանում, ով է հագնում, ուր կինա որ հագնում։ Այն էս մի լանթի խալաթն էս հանում են, վերցնում մի նկայն հագնում։ Այն մին էլ թե վեր անգնում, մի ուրիշն եմ հագնում։ Ուզում են շատ լի մենակ, բասում չեմ, թավի կոթից բռնում են պինդ ուտում։ Աղջիկ, դու երեք երեխա ունես, էլի գոնա մենակ իջը։ Երեխա են բերում, որ երեխի չեն կա։ Էս քուչ են, այն գարաժ կանդի, հին գարաժ անդին, որ բռնեն մինչև սետ վեր մտնեն։ Տանտենի տոնքում գաճուն են խալվեր, գլխներն ու ցավ բռնել։ Ասա, դա վախտին անցկացեք, քանի ղալ վլակ։ Լիքը, մի տանից է հինգը, մի տանից է վեցը, մի տանից է չորսը, մի տանից է երեքը։ Շտացան, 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 ու բիղապիլ։ Գնացին։ Չքվեցին, շաղոնցան, վենձացան, թազանուհիտ ընտանիք են ուզում դառնան, էդ էլ իրանք թարազ ընտանիք չեն կազմում։ Նեն հեսուտի մուտյանը ընտանիքը ու բրտան։ Թե որ իրենց ժամանակ ռոկոկոներ, չեխական սերվիզներ ու էլի շատ ճոխություններ չի եղել, պակաս ամուր ընտանիք են կազմել։ Կարևորը երջանիկ ու անհոգ են եղել, մի կտոր հացով, բայց լիքը սրտով սեղան նստել, վեր կացել։ Այ դա է իսկական երջանկությունը, ասում է տատը։ Դրանով է մարդյանըմը պսրանım։ Ոնց ռոկ ունիմ, ոնց մոկ ունիմ։ Սովորական նմաննի միջին բանալի ուտենք։ Մենք մի վիզակին ունեինք։ Ձեզ երգրացնում եմ։ Չէ։ Որ խոսք ընկներ, ասել, անսկամ մի հերձեր պատվեց։ Քանի ասեք, էս չունինք, էն չունինք, էն։ Ուտելու բան կա։ Բի ես կուտեմ իմ փեշմը։ Ինձ ամանը պետք չի։ Հիմա չաման կա պտակերը լիքը բալաջեն։ Տատը անհաշտ է նաև հեռուստատեսային պաչ-պրոշտիների հետ։ Դրա համար էլ շատ ժամանակ հեռուստացույց չի միացնում։ Մեծ ամբիոններից եկող նորություններն էլ գյուղի կենտրոնից է իմանում։ Խի չեմ տենում։ Տելևիզորով, հեռախոսը թերս ես տաղրո խաղ եմ անում։ Իսկ ի՞նչ ես տեսնում այդտեղ, տատիկ։ Ամեն ինչ։ Թուրք, հայ, քուրդ, վրացի, լավ բաներ, վատ բաներ, ոչ մարդկային բաներ, մարդկային բաներ, ամեն ինչը։ Այդ թարն անջատում եմ, զզվում եմ։ Մարդ իրան դեմքը բնական կանշնոքացնելն է։ Օրինակ դու սիրում ես, դու ջահել ես։ Սիրում ես գնացել արով ակաղակ կտրում բալաջը։ Այն որ լցնում են, էդ էլ են լցնում։ Ի՞նչն են Կանում են էլ դաշերը։ Հա, այն լիլի կա, այն ինչա, ընդհանր թե ուրեմն բեմա դուրս գալի, խաղ են անում, նեն ինչ շնորհքա։ Ոնց այն տկրով դուրս գան էլի։ Տատը միայնակ է ապրում, բայց մենակ չէ, լավ երեխաներ, թոռներ ու ծոռներ ունի։ Բոլորից գոհ է, բոլորն են իրեն սիրում ու հարգում։ Միայն թե հաշտ չէ իր միայնակության, պապի Գուսան Բենիկի կյանքից շուտ գնալու ու իրեն վերևներից հսկելու հետ։ Այո, այո, ճիշտ հասկացաք, Էմմա տատը Կոթիի ամենահայտնի Գուսան Բենիկի կինն է։ Այս սենյակում էլ ամփոփված են նրանից մնացած բոլոր հուշերը, որը տատը մի տեսակ յուրահատուկ խնամքով, փայփայանքով է ներկայացնում։ Թորումը կորած։ Կիպոտներ ստիմաշված կոտրած։ Իմ երեխաքը թոլենին, մինն էլ ասուորեցին ոչ, նվագեցին ոչ։ Այն ուտուրս այ ջևան սուտի հայ հույանում երգում։ Էս էլ ասեմ, էս երկու նկարն էլ Ֆրանսիա տարան իրան, որպես լավ նվագողի։ Էդ անդի նկարել են բերել։ Վայ, այն օրերն ավելի լավ էր, քան ստե հիմի մենակումը պետք է։ Որ ասեմ, շատ հարուստ ենք եղել, շատ ունեցել ենք եղել, սուտ կասեմ։ Ուղղակի մի ես գոյությունը նորմալ պահել ենք։ Խառնուխած հիշել է լավ որ։ Քեզ մար նվագում էր մեկ-մեկ։ Շատ։ Քեր մենակ ինձ մար, ստախ թաղը ցույց դեռած թմաշաներ, զուռնի ծենը դիմաց թաղերը խզեն։ Ընդհանրապես տելևիզոր են ցույց գալիս, զուռն են նվագում, շողվի ծեն էլ չի, ինչ անա։ Շատ ուժեղ։ Ասեմ, էլ իստի որ զուռնի ծենը հաներ, դիմաց թաղը ցույց կեր թմաշի։ Մերն ակարդիոն էլի էլ, մեկ էլ զուռնա, դուդուկ էլ ա նվագել, ամեն ինչ։ Մեր գեղը համատարած լրիվ, գեղից դուրս Թիֆլիս էլ ա գնացել, Իջևան էլ ա գնացել, ամեն գեղ ռայոն էլ գնացել։ Ակամայից տատը սկսում է մի քիչ էլ պատմել իր մասին, որ Կոթիի աղջիկ էր, Կոթի էլ հարս մնաց, որ երկար տարիներ հանդիպակաց սարերի ու յայլյաների վետերան է եղել, արել, դրել ու ապրուստի տեր է դարձել իր համառության ու մեծ ջանքերի շնորհիվ։ Ես 17 տարեկանումն եմ ամուսնացել։ Ամուսնացրել են։ Ես ճանաչել չեմ ելել, որ դառնաս իմ ամուսինը։ Դե հետո էն ակամանց հարմարվեցինք, հետո կամանց աշխատանք ճարվեց, դե որ դուրն է դուր աշխատանք, որ նա մի զուռնաչի տղա էր։ Տլ հա տլ, զար հազար ստինդի նվագելով մանկեր։ Մի քանի կոպեկ բերեց, ամեն գնալով մի 3 մանեթ, 2 մանեթ, 5 մանեթ, ինք մի հատ աշխարհ ա։ Կամաց, կամաց շնչի եկանք, ապրեցինք, էս վերի տները շինեց, էսքան բաղ ու բաղճ սարքեց, վար տվուր, վեր տվուր, չորս երեխա պահեց, ամենքին մի պատի ճկատով տվուց, ինքն էլ վիկացավ գնաց, կորավ ու հավիտենական գնաց։ Թողեց քեզ մենակ։ Շատ չգիտեմ, ես արևը թաղեմ։ Ինչ ասավ, մենք գնացել։ Ինքը գեղի մարդ էր, բայց ես սարի երեխա եմ ելել, Օրուջ Քորքուց զարվոր եմ ելել։ Ասում չէ, անասնապահ են ելել մեր խալխերը։ Վերջերս որ ինքը մի քիչ հիվանդացավ, սրտային բան ելավ, վատացավ սրտից, ասի, դու գեղը մկա չի, հարսն ունենք, տղա ունենք, տան դեռ շաղանցած չի։ Ես ապրանք ունենք, ափսուզած, տանեմ սարը, պտտեմ բերեմ։ Դե ես սարը քանի շատ եմ սիրում, ես էլ դիմ գալ։ Ասի գալ չդիս դու, դե որ ընդել ասիլին որ սուրոթը իրան կարելի չի։ Հա վերջը չլսեց, եկավ այդ մարդը, տարանդի սպանեցի, հարեյար եկան բերին, 2004 թվին։ Բերի տեղավարեցի, թալալյոտ գնացի։ Է, ասեմ, այ հլի որ ինչքան տանջեցիք ինձ, չրչարվեցի, չրչարվեցի, վերջը մատը ցլխումս նստեցի։ Արսուզիցն էլ արսուզ եմ, պինդ եմ, սարի մայակա հոգուս մեջ։ Միս սարերымն են վենձացել, 17-16 տարի անընդմեջ սարымն եմ ելել։ Բայց տեսքդ լավ ա մնացել, տատիկ։ Երիտասարդ ես պահպանվել։ Ախ, իմ սարն ա ինձ պահել, իմ հերն ա ինձ պահել, իմ մերն ա ինձ պահել։ Չկարծեք, թե սարերի Էման, որ կրթություն չուներ, պիտի հետ մնար արվեստից ու ամուսնու տաղանդաշատությունից։ Նրա գործած խալիները շատերի տներն են զարդարել, շատ ու շատ աղջիկների օժիտի գլխավոր մաս կազմել և ի վերջո տատին հպարտություն ու գեղեցկություն պարգևել հարսնության տարիներին։ Էդ հիմա է, որ գոր գործելը այլևս մոդայիկ չէ, ասում է տատը։ Էս երկուսն ա։ Տատիկ, քո գործածներն ա սրանք։ Էս իմ գործածներն, ահա։ Իսկ անուններ ունեն խալիները անվանական։ Սա Ղարաբաղ ա, սրան համար, Արցախն ա սա։ Հա, իսկ էս դեն հե ծաղիկներով, վարդերով խալի ա, ուրիշ տեղ դե հա հավանեցի, բերի գործեցի իմ միջնեկ տղիմ հար, ինքն էլ հմե Ռուսաստան ա։ Ա, չէ, Ա, Շ, Օ, Տոնուրա։ Աշոտյանումն ա գրած։ Տան խորքերում ա երևի։ Չէ, լեսնի ա, ուղղակի որ գույները, բան, ես էլ չեմ տեն, ես ինչ ասա։ 90 թվից էս կողմ, թե 91-ի էլ չեմ կապած, 91 թվի դες խալչա եմ գործում։ Իմ մերը գործող էր էլ ժամանակին։ Նա էլ ընդով գործ էր ամեն երեխի, վեց երեխա ունի, ամենքին մինը տվել ա, դեղնակունջ խալչա։ Նա ինձ էդն էլ գործ էր, տաներ թուրքը մծախեր, որ բերի իրան ձմեռվա հացը ջուրը տեղն աներ։ Հետո ես նրանից սովորեցի, ինքը որ էլ գործեց ոչ, տղեն մեծացավ կիրովական գնաց, իրանց էլ տարավ հլիվորներին, ասի, այ մերա, էդ տորքը տինձի։ Տորքը բերի ստի, իմ ամուսնուն մեխիլ տվի, սարքիլ տվի, գեղը թել եկավ, ծախեինք ավրով Իջևանի, 100 կիլո թել եմ առել, 100 կիլո։ 1 կիլո չի, 10 կիլո չի, 20 կիլո չի, 100 կիլո թելը, էս մատներովս պտտել եմ, կտրել, պտտել եմ, կտրել, գործել։ Համի, ես ասում կարամ չեք կոճակը կարեք, ձեր դուք կարաք խալչա գործեք, այ կնիկ։ Կարաք, կարաք չեք։ Կյանքի մեծ մասը սարերում ապրած հանդ ու չոլ արած Էման կյանքի մայրամուտին շատ բաներ է հասկացել։ Հասկացել է, որ կյանքի լավագույն տարիները սարերում է մնացել, ծափով ու ծիծաղով դժվար ապրուստն է թողել անցյալում, որ հիմա երանությամբ է հիշում ու խորին տխրությամբ ասում է, որ ինքն իր բաժին կյանքը ապրել է դրախտում ու ուշ իրիկնաժամին տատի սիրտը սարոյանական շեփորահարի նման կրկին լեռներում է, սարերում իր դրախտավայրում։ Ամեն երեկո որ տեղն եմ մտնում, սարերումն եմ ման գալի։ Վառվռուն ծաղիկների միջին, լավ դաշտերում։ Հողը քանդեինք, չոփերը տնկեինք, տունիկ շինեինք, խաղանեինք, քլաղ ասեինք, ասեինք, էգերը քլաղ են, փետիտերին կապեինք, դագա շինեինք, ֆռը, ֆռը, ֆռը քամին պարածեր։ Գնայինք օշը քաղեինք փեշով, Սրա ծաղիկ քաղեինք, որ սարի ամենահամով առաջի ծաղիկն ա, սարի ծաղիկ անումը, գույնն էլ, շնորհքն էլ, ոսկեգույն ծաղիկ ա։ Սոկոն քաղենք, լավ-լավ բաներ անենք, խաղանենք, հալալ, զուլալ մերեն վախտվա մարդկութինը երանի մի մասնիկն ալի հմի։ Մեր հանդերը մի թուրքն ասում ա, միրնա, էդ հանդամասերը մատաղքի, էլ ա լրիվ մերը։ Ոնց, թուրքի դոստը ամեն տունը մի քանի դոստ ուներ։ Եկել ասել, էս սիզոնը իմ ապրանքը, իմ ռեխեն, ասի, հաստեղը շատ շոգ ա էլի ղազախակրները։ Մի երկու ամսով կամ ստի դաչվեր, կամ իմ ռեխերքը ապրանքը չէր փոխվի, օդափոխվի։ Ասել են, հա, արի։ Եկել են, կպել ու կպել, սոր ասում ա, էդ տեղը մեռնա։ Մեր էդ հողերը լրիվ մեռնա, այդ որ ասում ա, մեռնա, իրոք էլ էս վերջի եզուկը տվուց։ Օդը մը կրակը մեմ լեն է, ում ա հասնում իմ կրակ օդը, ոչ մնի։ Հիմա կյանքից այլևս սպասելիքներ չունի, շատ բան տեսավ էս կյանքում, շատ բան լսեց, փորձեց, որոնք այլևս անցյալում են, ու եթե վերևում բարձրյալին դեռ ականջալուր է ու համր, հիմա տատը էս ծուռ աշխարհից էլ ուզելիք չունի, նրա սիրտը միշտ լեռներում է ու խաղաղություն է փափագում։ Մենակ խաղաղություն լի, մեր ժողովուրդը լետ արսուզա, կապրի, կաշխատե, կարարե, իրան գոյությունը տեր կանե։ Հետո մի երկու սերունդ ետ քչեն հատնում են։ Գեղը դառել ա ծերանոց, ջահելներ դուրս են եկել, ալրու, եղրու գնացել, գտնվում էլ չեն, բալադե։ Էդ եմ ուզում, ուրիշ ոչ մի բան։ Գեդին թող քանդեն, ճիճու անեն, ուտեն, ապրեն։ Դե ուրեմն, էս դուդրուկը դե կալստեն։ Մանանա Վարոսյան, Դավիթ Թամազյան, Անկյուն գումարած երեք հեռուստաընկերություն։ Շարունակվում է Հրաչյա Պապինյանի հեղինակած Ալավերդի գրքի վաճառքը՝ 1000 էջ և 1600 եզակի լուսանկար։ Ալավերդու տարածքը և նրա շրջակայքում ապրած մարդիկ 5000 տարի առաջ, ուրարտական շրջան, նրանց հավատալիքները, Լոռու Բագրատունի, Կյուրիկյան թագավորների, մոնղոլների, սելջուկների, վրացիների, թուրքերի ու պարսիկների արշավանքների շրջան, քարայրգրադների, լոռվա քաջերի և լեզգիների արշավանքների 150-ամյա դրամատիկ պատմությունները, Լոռու ազնվական տների միջնադարում ծավալված դրամատիկական պատմությունների, պղնձի 250 տարվա պատմության մասին, Լոռու բոլշևիկյան ապստամբությունների, չեզոք գոտու, Թիֆլիս-Սանահին երկաթուղու շինարարության մանրամասները, Ալավերդու թաղամասերի, հիմնարկ ձեռնարկությունների, կրթական ու մշակութային հաստատությունների հիմնադրումը, գործունեությունը, նշանավոր շենքերի կառուցման և նշանավոր մարդկանց պատմությունները, օգտված է ավելի քան 200 գիտական աշխատություններից ու հոդվածներից, թերթերից, գիտական ամսագրերից։ Գիրքն ունի նաև Ալավերդու և տարածաշրջանի հիշարժան տարեթվերի հավելված, օգտագործված գրականության ցանկը։ Գիրքը կարելի է ձեռք բերել Ալավերդու Կատա սուպերմարկետի գրախանութից, Սայաթ Նովա փողոցում գտնվող գրախանութից, Վալեքս Գարդեն հյուրանոցի նախասրահի ընդունարանից։ Երևանում այն կարելի է ձեռք բերել Բուկինիս ցանցի Մաշտոցի պողոտայի և Դալմա Գարդեն առևտրի կենտրոնի գրախանութներից։ Երևանի Խանջյան փողոցից ձեռք բերելու համար զանգահարել 091 61 29 30 կամ 055 18 47 87 հեռախոսահամարներով։